Պարոն Հովանեսյան, դուք ձեր խոսքում նշեցիք պահանջի զիջման մասին, ես ուզում եմ այդ մասը մի քիչ բացենք, որ մեզ լսող մեր հայրենակիցների համար էլ այս մեխանիզմը ավելի պարզ լինի։ Փաստացի ունենք հետևյալ իրավիճակը, որ Հայաստանի Հանրապետությունը Լեռնային Ղարաբաղի պարտքը վերցնում է իր վրա, այսինքն ինքնադառնում պարտապան Հայաստանի Հանրապետության բանկերին։ Այդ գումարը կազմա մոտավորապես 220 միլիարդ դրամ, որ նշեցիք, այդ 70%-ը։ Բայց քանի որ այդ 220 միլիարդ դրամի մեջ, որը որ Լեռնային Ղարաբաղը պարտք էր մեր հայաստանյան բանկերին, այդ գումարների մեջ էլ կան գումարներ, որոնք տրվել են, օրինակ, Լեռնային Ղարաբաղում գործող որոշակի իրավական, իրավաբանական և ֆիզիկական անձանց, որպես վարկեր։ Այսինքն, եթե ասում ենք պահանջի զիջման իրավունք, դա նշանակում է, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը, դառնալով այդ պարտքի սեփականատերը, նաև դառնում է իրավունքների սեփականատերը, ու եթե պարզվի, որ ենթադրենք, այդ ամբողջ գումարի մեջ կային խնդրահարուց վարկեր, կային օրենքի խախտումներ, ասենք վարկատրվեր Պողոս Պողոսյանին, որը աննպատակ է օգտագործվել, կամ վարկատրվել մեկ ուրիշին, որը ինչ-որ մեխանիզմներով գնացել է ուրիշտեղ, մենք գործիքակազմ ու հնարավորություններ ունենք վաղը մյուսօր այդ գումարների վերաբերյալ որոշակի գործողություններ կատարելու համար։ Շնորհակալություն պարոն Թունյան հարցի համար։ Նախ, ինչպես հայտնի է, այս գումարը չի եղել 315 միլիարդ, եղել է ավելի շատ։ Եվ մեր ֆիլտրեր ենք կիրառել և որոշել ենք, թե որ կատեգորիաների պարտավորություններն են կարող մտնել այս 315-ի մեջ, և ի վերջո եկել ենք, ընդ որում այս 315-ի հետ կապված որոշակի ճշգրտման հարց կա, դրա համար մենք գրել ենք մոտավորապես 315 միլիարդ, և այո, դուք ճիշտ եք, որ այդ ֆիլտրներից հետո, երբ որ մենք ունենք այդ պորտֆելը, որի իրավունքը անցնում է մեզ, մենք կարող ենք արդեն առանձին դեպքերով հետևողական լինել և գնալ այդ առանձին դեպքերը բացահայտել, և եթե պարզվի, որ այնտեղ տեղի ունեցել որոշակի չարաշահումներ և ապօրինություններ, ապա մենք կարող ենք դրանց հետևից գնալ և այդ գումարները վերադարձման պահանջ ներկայացնել։ Համեցեք, արձագանք ունեք, չունեք արձագանք, Նարեկ Զեյնալյան, համեցեք։ Պարոն Հովանեսյան, համաձայն եմ ձեզ հետ, որ Հայաստան Հանրապետությունը որոշակի մասով պետք էր այդ բեռը վերցնի իր վրա, նշեցիք, որ 70%-ի մասին է խոսքը, և այդ կան գումարի չափով Հայաստան Հանրապետությունը պարտատոմսեր, 10 տարի ժամկետով պարտատոմսեր պետք է թողարկի։ Կասեք, խնդրեմ, մնացած 30%-ի ճակատագիրը, ինչ է լինելու 30%-ի հետ գումարի։ Մնացած 30%-ը բանկերը անհատույց դուրս են գրելու։ Համեցեք, արձագանք ունեք։ Այսինքն, իրանք այդ 90-ը, 90-ի իրավունքը փոխանցում են Հայաստանի Հանրապետությանը, դրա դիմաց ստանալով 210 միլիարդ դրամի կամ մինչև 225 միլիարդ դրամի պետական գանձապետական պարտատոմսեր։ Համեցեք, արձագանք։ Այսինքն, ճիշտ եմ հասկանում, այդ 30%-ը ներվելու է քաղաքացիներին, այլ ոչ այդ 30%-ի գումարի մասով բանկերը գնալու են Արցախի ժամանած քաղաքացիների հետևից և փորձեն ստանալ ինչ-որ ձևով։ Այդ 30%-ը գումարը ուղղակի մարվելու է, ներվելու է բարկերի։ Ճիշտ եմ հասկանում։ Դե եթե իրավունքը անցնում է Հայաստանի Հանրապետությանը, այդ մենք կորոշենք, ներվի թե չի ներվի։ Այո, մենք խոսում ենք նրա մասին, որ 315-ի իրավունքը անցնում է Հայաստանի Հանրապետությանը, այդտեղ կան որոշակի չափով ֆիզիկական և իրավաբանական անձանց տրված վարկեր նաև, բայց հիմնական գերակշիռ մասը դա Լեռնային Ղարաբաղի կառավարության և իր հիմնադրամների կողմից թողարկված պարտատոմսերն են։